Կարնան առաջին օրը նորանկախ Հայաստանի պատմության ամենաողբերգական էջերից մեկն է։ 2008 թվականի մարտի 1-ին վաղ առավոտյան ոստիկանները հարցակվեցին Երևանի ազատության հրապարակում գիշերող ընդդիմադիր ցուցարարների վրա։ Փետրվարի 19-ին տեղի ունեցած նախագահական ընտրություններից հետո երկրում զանգվածային բողոքի ալիք էր բարձրացել։ Ակցիաները ղեկավարում էր Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Նա եւ նրա կողմնակիցները համաձայն չէին ընտրությունների պաշտոնական արդյունքների հետ, որոնց համաձայն նախագահ էր ընտրվել Սերժ Սարգսյանը։ Ցուցարանները վրաններ էին տեղադրել Երևանի ազատության հրապարակում։ Նրանք երթեր ու ակցիաներ էին իրականացնում մայրաքաղաքի բեր հատվածներում։ 2008 թվականի մարտի 1-ը, սակայն, միայն այդ օրը առավոտյան ծագած երևույթ չէր, այլ երկար տարիներ Հայաստանն ու նրա ժողովրդին կեղեքող ապօրինությունների, ընտրակեղծիքների, քաղաքական սպանությունների, հետապնդումների եւ ամենաթողության խտացված շայթքում։ Երևանի կենտրոնում արյուն հեղվեց։ Օրվա իշխանությունը բիրտ ուշ կիրառեց խաղաղ ցուցարարների նկատմամբ, սպանելով Հայաստանի Հանրապետության 10 քաղաքացու՝ Գոր Քլոյանին, Արմեն Ֆարմանյանին, Տիգրան Խաչատրյանին, Հովանես Հովանիսյանին, Դավիթ Պետրոսյանին, Զաքար Հովանիսյանին, Գրիգոր Գևորքյանին, Սամվել Հարությունյանին, Համլետ Թադևոսյանին ու Տիգրան Աբգարյանին։ Վերջին երկուսը ոստիկանության հատուկ զորքերի ծառայակիցներ էին։ Զոհերից 5-ը ստացել էր հրազենային վնասվածքներ։ 3 հոգի զոհվել Չերյոմուխա 7 հատուկ միջոցի կիրառումից, 1 հոգի բեկորային վնասվածքից, 1 հոգի էլ բուտգործիքի հարվածից առաջացած վնասվածքներից։ Այդ օրը Ալեքսանդր Միասնիկյանի արձանին հարող հրապարակում եւ դրա մերձակայքում ցուցարարների եւ ուժայինների միջև սկիզբ առած բախումների հետևանքով տարբեր աստիճանի վիրավորումներ ստացան նաեւ հարյուրավոր մարդիկ, տեղափոխվելով տարբեր հիվանդանոցներ, շատերին էլ բերման ենթարկեցին։ Ես հրամանագիր եմ ստորագրել արտակարգ դրություն մտցնելու մասին տվյալ պարագայում, երբ զենք է կիրառվում ոստիկանական զորքի դեմ, որը զինված չէ հրազենով, սա ենթադրում է, որ մենք ստիպված ենք բանակի հնարավորությունը կիրառել կարգո կանոն հաստատելու համար։ Մարտի 1-ին իրադարձությունների համար ստեղծված փաստահավաք խումբը, սակայն, ծանոթանալով վիրավոր ոստիկանների դատաբժշկական փորձաքննություններին, հրազենային վիրավորումով ոստիկաններ այդպես էլ չհայտնաբերեց։ 2011 թվականի ապրիլի 20-ին Բաղրամյան 26-ում Հայաստանի ուժային կառույցների ղեկավարների ու բարձրաստիճան այլ պաշտոնյաների հետ խորհրդակցության ժամանակ արդեն 3 տարի Հայաստանի որպես նախագահ աշխատող Սերժ Սարգսյանն էլ հայտարարել էր. Հարցի նշանակությունը չափազանց մեծ է եւ մեր պետության համար եւ մեր հասարակության համար եւ ոչ միայն պետության ու հասարակության համար, ու նաեւ տարբեր շահարկումներից խուսափելու համար։ Եվ միայն 2018 թվականի Թավշյա հեղափոխությունից հետո մարտի 1-ի գործը մտավ ինտենսիվ քննության փուլ։ Ռոբերտ Քոչարյանին մեղադրանք առաջադրվեց Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի առաջին մասով, այն բանի համար, որ նա այլ անձանց հետ, այդ թվում պաշտպանության նախկին նախարար Միքայել Հարությունյանի, այդ ժամանակվա գլխավոր շտաբի պետ Սեյրան Օհանյանի և Յուրի Խաչատուրովի հետ նախնական համաձայնությամբ տապալել է Հայաստանի Հանրապետության սահմանադրական կարգը։ Կալանավորումից ու երկար դատաքննություններից հետո, սակայն, Հայաստանի սահմանադրական դատարանը 2023 թվականին հակասահմանադրական ճանաչեց նրանց առաջադրված մեղադրանքը, այսինքն, ըստ էության սահմանադրական կարգը տապալելու հոդվածով արդարացված Ռոբերտ Քոչարյանն ու նրա նախկին ենթակաները մարտի 1-ի գործով այլևս չեն կարող մեղադրվել։ Այն հարցը, թե ի վերջո ով պետք է պատասխան տա 2008 թվականի հետընտրական իրադարձությունների ժամանակ տեղի ունեցած արյունահեղության համար, մնում է առկախված։
Այսօր լրացավ արյունալի այդ իրադարձությունների 16-րդ տարելիցը։ Օրվա իշխանության ամենաբարձր ներկայացուցիչները ծաղիկներ խոնարհեցին, Գրիգոր Լուսավորիչ փողոցին հարակից այգում գտնվող ազդեցություն և հակազդեցություն հուշարձանին, իրենց հարգանքի տուրքը մատուցելով Մարտի 1-ին զոհերի հիշատակին։ Ձյանադավցյան, Freenews, ազատ լուրեր։